Այբ կրթական հիմնադրամը 10 տարեկան է։ 10 տարի առաջ երկրի բարորությամբ ու երեխաների ապագայով մտահոգ մի խումբ մարդիկ, ովքեր իրենց ձեռբերումները համարում են կրթության արդյունք և կամենում միասնական ներդրումամբ ստեղծել ինչ-որ մնայուն բան, որոշում կայացրին, որ այբը պետք է լինի։ Իր տասնամյա գործնեության ընթացքում հիմնադրամը կյանքի է կոչել 22 ծրագիր և նախաձեռնություն, որոնք դարձել են նախատիպեր և նպաստել ընդհանուր կրթական համակարգի զարգացմանը։ Այս 10 տարիների ընթացքում 22 ծրագիր ենք իրականացրել հանրապետության ոլորտում և այն փորձը, որ մենք ունենում ենք մեր ծրագրերը իրականացնելուց, անպայման փորձում ենք տարածել, կիրառել այլ ոլորտներում, այսինքն փորձով կիսվում ենք։ Ծրագրերից մեկը մրցույթներն են։ 2008 թվականի հոկտեմբերին Հայաստանը իդեմս այբ կրթական հիմնադրամի դարձավ կենգուրու առանց սահմանների ընկերակցության անդամ։ 2009 թվականին առաջին անգամ կենգուրու մրցույթն անցկացվեց Հայաստանի բոլոր մարզերում։ Մրցույթն աննախադեպ էր ու իրոք դարձավ տոն մասնակիցների համար։ Կենգուրուն այնպիսի ոգևորություն էր առաջացրել հայ դպրոցականների շրջանում, որ հիմնադրամի համար պարզ դարձավ։ Նման մրցույթների անհրաժեշտությունը կա նաև այլ առարկաներից։ Հաջորդները դարձան ռուսական արջուկն ու հայկական մեղուն։ 2009 թվականից այբ կրթական հիմնադրամը Հայաստան է բերել միջազգային մրցույթներից կենգուրուն, մաթեմատիկայի մրցույթ է, արդեն այս տարի 8-րդ անգամ ենք փաստորեն անցկացնելու, 6 տարի է ինչ անցկացնում ենք ռուսական արջուկ միջազգային մրցույթը, որը համարվում է կենգուրուի կրտսեր եղբայրը, նմանատիպ մրցույթ արդեն մենք կազմակերպել ենք հայերենից, մեղուն 2 տարի անցկացնում ենք 2015 թվականից, սրանք իրենց մեխանիզմով և տեխնոլոգիաներով անցկացման շատ մոտ մրցույթներ են։ Իրականում Արցախը շատ լավ է մասնակցում, ունենք տեխնիկական, կազմակերպչական որոշ բարդություններ, բայց տարեստարի դրանք հաղթահարում ենք։ Մեզ շատ օգնում է Արցախի կրթության, գիտության և սպորտի նախարարությունը։ Հաղթահարելու հետ մեկտեղ հարցերը ծագող կազմակերպչական, բնականաբար նաև ավելանում է մասնակիցների թիվը։ Բարձրացնել աշակերտների հետաքրքրությունը տարբեր առարկաների հանդեպ, նորից հաղորդել արդեն անցկացվող առարկայական մրցույթներին և օլիմպիադաներին, օգնել երեխաների ներուժի բացահայտմանը և նրանց ինքնադրսևորմանը։ Այս նպատակներն են հետապնդում այբ հիմնադրամի կողմից կազմակերպող տարատեսակ մրցույթները։ Այս տարվանից հայաշակերտները հնարավորություն ունեն մասնակցելու եւս մեկ հետաքրքիր լայնամասշտաբ միջազգային դպրոցական մրցույթի՝ ռոբոտների համաշխարհային օլիմպիադային, որը հիանալի հարթակ է 21-րդ դարում ակտուալ գիտելիքներն ու հմտությունները յուրացնելու համար։ Ազգային փուլը հաղթահարած թիմերը ուժերը կփորձեն աշխարհի տարբեր երկրների իրենց տարեկիցների հետ Հնդկաստանի Դելի քաղաքում։ Տեխնոլոգիայի եւ կրթության ոլորտներին առնչվող նախագծերը միավորում են աշխարհի երիտասարդներին, նպատակ ունենալով խթանել նրանց ստեղծարար ունակությունները, նախագծելու ու խնդիրներ լուծելու հմտությունները։ Պատանի քիմիկոսների համահայկական մրցաշարն էլ հրաշալի հնարավորություն է բարձր դասարանների աշակերտների համար իրականացնելու իրենց առաջին գիտական հետազոտություններն ու փոքրիկ հայտնագործությունները քիմիան հնարամիտների համար կարգախոսի ներքո։ Ունենք նաև այլ մրցույթներ թիմային, պատանի քիմիկոսների համահայկական մրցաշարը, որը 2011 թվականից պաշտոնապես անցկացնում ենք Հայաստանում, եւ անհամբեր սպասում ենք, որ Արցախից էլ թիմ պիտի ունենանք, եւ այս տարի մեկնարկում է մեր 5-րդ մրցույթը միջազգային, որը կոչվում է ռոբոտների համաշխարհային օլիմպիադա, ազգային փուլը, հայաստանյան փուլը տեղի կունենա հունիս ամսին։ Այբի կողմից կյանքի կոչված ամեն ծրագիր նպատակ ունի կրթական այս կամ այն բաղադրիչը փորձարկել իրական ժամանակում, տեսնել դրա ուժեղ ու թույլ կողմերը, լրամշակել, դարձնել կրթության որակի բարձրացմանը նպաստող գործուն միջոց, վերածել կրթական նոր, բարձր, բայց և հասանելի նշաձողի։ Այբի իրական հարստությունը մարդիկ են, ովքեր համախմբել են կրթության միջոցով ապագան վերափոխելու գաղափարի շուրջ։ Հայկական կրթության մրցունակության բարձրացման ուղղված ծրագիրը կրթված հասարակության շնորհիվ երկրի կայուն զարգացումն է ապահովելու։ Ապագայի դպրոցի հիմքն այսօր է դրվում։ Առաջարկվող միջավայրը Մեսրոպյան ավանդույթների ու ժամանակակից մեթոդների համադրությամբ է։ Մեծ ուշադրությունը դարձվում ուսուցիչների ընտրությանը։ Ստեղծել ենք ժամանակին առարկայական ուսումնական լաբորատորիաներ տարբեր դպրոցներում, վաղարշապատում ունենք Երևանում, Քաջարանում, Բերդ քաղաքում, առարկայական խորացված դասընթացներ ենք ունեցել, հիմա ծրագրերը շատ-շատ են։ Այդ ծրագրերը փորձարկելու հիման վրա ստեղծել ենք նաև այբ դպրոցը, որը գործում է 2011 թվականից ավագ դպրոցը, 2013-ից
տարականը եւ 14 թվականից միջին դպրոցը։ Հիմա ունենք առաջինիս 12-րդ դասարան բոլոր դասարանները, միայն 6-րդ այս պահին չունենք, եկող տարի կունենանք նաեւ 6-րդ դասարան։ Ուսուցիչների ընտրությունն էլ շատ կարեւոր է եւ բավական լուրջ մեխանիզմ է մտածված, ինչպես են կտրելու ուսուցիչներին։ Անշուշտ իրենք պետք է լինեն ոչ միայն մասնագետ իրենց առարկայից, այլև լայնախոհ, բաց, հա, երեխաներին կրթելու գործում ինքնազարգացման ձգտող, հա, անընդհատ կատարելագործվող մասնագետներ։ Անշուշտ արժե համակարգը, մտածողությունը, վերաբերմունքը կրթությանը, վերաբերմունքը իրենց աշխատանքին, սերը երեխաներին կրթելու գործում, դա մեծ կարևորություն ենք մենք տալիս այդ ամենին ուսուցիչներին ընտրելու ընթացքում։ 2014 թվականին ԱԻՊ կրթական հիմնադրամը եւ Հայաստանի կրթության եւ գիտության նախարարությունը համագործակցելով Քեմբրիջի համալսարանի եւ Լոնդոնի համալսարանական քոլեջի կրթության ինստիտուտի հետ նախաձեռնեցին կրթության գերազանցության ազգային ծրագիրը, ըստ որի մոտակա 10 տարիների ընթացքում նախատեսվում է Հայաստանի եւ Արցախի դպրոցներում ներդնել միջազգային չափանիշներին համապատասխան հայալեզու այլընտրանքային կրթական ծրագիր Արարատյան բակալավրիատը, որն արդեն ճանաչվել է Քեմբրիջյան համակարգակներին համազոր։ Արդյունքում հայ երեխաները սովորելով հայկական դպրոցներում հայերենով կստանան այնպիսի կրթություն, որն ընդունելի ու ճանաչելի կլինի թե տեղական, թե միջազգային բուհերի կողմից, առանց լրացուցիչ քննությունների անհրաժեշտության։ Կրթության գերազանցության ազգային ծրագիրն է մեկնարկել անցյալ տարվանից, և այս ծրագիրը ԱԻՊ իրականացնում է Հայաստանի Հանրապետության և Արցախի կառավարության և կրթության և գիտության նախարարությունների հետ համատեղ։ Ծրագրի նպատակն է ուսուցչի դերը բարձրացնել և կարևորությունը ընդգծել։ Մենք բացելու ենք բոլոր մարզերում մեկական ԱԻՊ դպրոց և այդ թվում նաև Ստեփանակերտում։ Անշուշտ ԱԻՊ դպրոցի համար նաև վերապատրաստվելու են ուսուցիչները, վերապատրաստման գործընթացն է սկսել, ընտրվելու է դպրոց, ընտրվելու են ուսուցիչները, իրենք վերապատրաստվելու են, որպեսզի ԱԻՊ-ի բովանդակությունը, ԱԻՊ-ի մոտեցումները լավագույնս կիրառվեն և կյանքի կոչվեն այդ դպրոցներում։ Կրթության գերազանցության ազգային ծրագրի նպատակն է ստեղծել համահայկական գերազանցության ցանց։ Եվ այն գերազանցության մշակույթը, որը ձևավորվել է ԱԻՊ դպրոցում և այժմ տարածվում է, տարածել ամբողջ հայկական աշխարհով մեկ։ Այսինքն հայ երեխաներին հնարավորություն տալ լավագույն կրթական բովանդակությանը հաղորդակից լինելու, ունենալ իսկապես համաշխարհային չափանիշներին համապատասխան վերապատրաստված կամ պատրաստված ուսուցիչներ և նաև ունենալ գործող մի քննական համակարգ ըստ միջազգային չափանիշների, որը ճանաչված կլինի ամբողջ աշխարհում, այսինքն այդ քննությունների հիման վրա երեխաները կկարողանան ընդունվել և Հայաստանի բուհեր, և արտերկրի բուհեր իրենց դպրոցում հասնած քննությունների հիման վրա։ Կրթության գերազանցության ազգային ծրագիրը նաև Արցախում է գործելու։ Մանրամասները ծրագրի տնօրեն Մեսրոպ Քահանա Արամյանը նախագահ Բակո Սահակյանի հետ է քննարկել։ Ներկայացվել են ԱԻՊ լայնածավալ կրթական բարեփոխումների ծրագրի նպատակները և Ստեփանակերտում այդ ծրագրի գործիքը հանդիսացող Արարատյան բակալավրիատի կրթական համակարգով ավագ դպրոցի ստեղծման նախագիծը։ Արցախի իշխանությունները աջակցելու են ծրագրի իրականացմանը և խթանելու նոր այլընտրանքային միջազգային չափանիշներին համապատասխան խստապահանջ կրթական ծրագրի ներդրումն Արցախում։ Պետք է ասել, որ արդեն ունենք սկզբունքային պայմանավորվածություն դպրոցի վերաբերյալ, ուսուցիչների վերապատրաստման վերաբերյալ և հստակ ժամանակացույց ծրագրի իրականացման, և լիահույս ենք, որ 2017 թվականի սեպտեմբերից արդեն կունենանք ծրագրով գործող դպրոց։ Գտնվելով միայն կրթական տարածքում, այն բարեփոխումները, որ իրականացում են Հայաստանի Հանրապետությունում, մենք էլ մասն ենք կազմում և առաջարկությունը կրթության գերազանցության ազգային ծրագիրը Արցախում իրականացնելու մենք սիրով ընդունեցինք, ինչպես գիտեք, քննարկում մեծ եղավ գործի աշխատողների, հասարակական կազմակերպությունների հետ և գոհնակությամբ ընդունվեց, և այսօր արդեն հերթական քայլերն են կատարվում, ընտրված է այն դպրոցը, Ստեփանակերտի համարոտ դպրոցը, որտեղ որ մենք պետք է իրականացնենք այդ ծրագիրը, և մենք քայլ առ քայլ այսպես ուսումնասիրություններ կատարվում է, ես ուզում եմ իմ գոհնակությունն արտահայտել ԱԻՊ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդին, Մեսրոպ
Կարան Արամյանին, որ անմիջական նախաձեռնությամբ եւ աշխատողների հետ արդեն երկրորդ անգամ են գտնում ստեղ եւ միասին մենք քննարկում ենք եւ առաջկա խնդիրները անպայման հուլարկուր իրականացվեն։ Գտնում ենք, որ ծրագիրը այսպես ասած իրատեսական է եւ նրա հետագա քայլերը մենք կակնկալենք մեր գործընթացում։ Արցախը մեզ համար շատ կարևոր եւ սկզբունքային է, այսպես համահայկական այդ դաշտի մեջ ռազմավարական մի այսպես կետ է Արցախը, տարածք, եւ վստահ եմ, որ ապագայում շատ բաներ նաեւ կարող ենք սովորել Արցախի փորձից։ Ստեփանակերտում կրթության գերազանցության ազգային ծրագրին համահունչ ավագ դպրոց է բացվելու թիվ 8 դպրոցի հիման վրա։ Շենքային պայմանները բարելավելու են, ուսուցիչների ընտրությունն էլ մանրազնին է իրականացվելու։ Դպրոցը արդեն ունի ավագ դպրոցի կարգավիճակ, եւ քանի որ ավագ դպրոցը հիմա հիմնականում մենք ցածր դասարաններում ընդունելություն չենք կատարում։ Հիմա ամենից փոքր ցածր դասարանը մեր դպրոցում 8-րդ դասարանն է, այսուհետև 2 տարուց հետո մենք ունենալու ենք միայն 10, 11, 12 դասարաններ։ Այսօր ողադրությամբ մեր դպրոցում սովորում է մոտ 380 աշակերտ 56 ուսուցիչներով։ Հույս ունենք, որ նորմալ ընդունելության դեպքում մեր այս թիվը կպահպանվի։ Տեղեկությունները կան, տեղեկություններ ենք լսում, որ դպրոցը փոխվելու է, փակվելու է։ Ես ուզում եմ վստահեցնել, որ համար 8 ավագ դպրոցը չի փակվելու, լինելու է միշտ, կարող է շատ-շատ, ինչպես ասում են, միայն ծրագրի մեջ փոփոխություն լինի, այսինքն անցում կատարեն կրթության գերազանցության ծրագրին, ինչպես դա կա մեր Հայաստանի Հանրապետությունում, այբ դպրոցի այդ ձևին անցնեն, այսինքն դարձյալ համարոտ ավագ դպրոցը պաշտպանելու է իր կարգավիճակը, լինելու է ավագ դպրոց, միայն այստեղ արդեն ընդունելությունը կատարվելու է մի քիչ այլ ձևով, ընդունելության քննությունների միջոցով, գիտելիքների ստուգման եղանակով։ Այբ կրթական հիմնադրամի հետ բանակցությունները մինչև այսօր էլ վարվում են, արդեն աշխատանքներ է տարվում դպրոցի վերանորոգման ուղղությամբ, պայմանավորվածություն կա բարձր մակարդակներով, որպեսզի 2017 թվականին արդեն մենք սկսենք առաջին ընդունելություն։ Եվ դպրոցի շենքը, եւ պայմանները փաստորեն հարմար են, աշխատանքներ ատարվելու հիմնական մասնաշենքը որպես հիմնական էլ օգտագործելու համար, իսկ երկրորդ մասնաշենքում երևի լինելու են ճաշարան, հանրակացարանային սենյակներ, որպեսզի այն հնարավորություն տա նաև մեր մոտ ուսում ստանալու Ղարաբաղի տարբեր գյուղական դպրոցներից եւս։ Ուսուցչական կազմը փոփոխության կընթարկվի, իհարկե ուսուցչական կազմի հիմնականում պիտի վերապատրաստում անցնի Հայաստանի Հանրապետությունում, եւ ովքեր կհամապատասխանեն շարունակելու են աշխատանքը մեր դպրոցում, համարուտ դպրոցում, ու այդ հարցերը երևի հետագայում ավելի ճիշտ կլինի, այդ հարցին պատասխանել հետագայում։ Այբ կրթական հիմնադրամի հաջորդ մեծամասշտաբ ծրագիրը այբ կրթական հանգույցն է։ Հայաստանում առաջին դպրոցական ավանի ստեղծումը կոչված է դառնալու համանքային կյանքի մի միկրոհամակարգ եւ խթանելու ազգային մակրոհամակարգի զարգացումը։ Կրթվող համայնքը պետք է լիարժեքորեն արտացոլի կյանքի հիմնական ուղղությունները եւ հասարակական կարևոր հաստատությունների հետ միասնական ամբողջություն կազմի։ Այբ հանգույցի յուրաքանչյուր բաղադրիչ կրում է կրթության հետ կապված որոշակի բովանդակություն, որը նպաստում է ուսյալ, մրցունակ, հոգեպես եւ բարոյապես ուժեղ, հոգով եւ մարմնով առողջ, իր առաքելությունն արժանավայել կրելու եւ հետնորդերին փոխանցելու ունակ նոր սերնդի ձևավորմանը։ Այբ հանգույցը մի միջավայր է, որ խաչաձևում են մանկավարությունը, գիտությունը, արվեստն ու գործարարությունը։ Այդ դպրոցը նաեւ այնպիսի հաջողություն ունեցանք, հա, բովանդակային եւ կառուցվածքի հետ կապված, որ ինչպես նշեցի, փորձը տարածելու արդյունքում ունենք նաև դպրոց Դիլիջանում, կոչվում է Դիլիջանի կենտրոնական դպրոց, գործում է այն 2013 թվականից, 9-ամյա դպրոց է առաջինից 9-րդ դասարանցիների համար, այնտեղ ունենք արդեն 120 աշակերտ։ IB դպրոցում սովորում է մոտ 300 աշակերտ, նախատեսված է 800 աշակերտի համար ընդհանուր առմամբ։ Բազմաթիվ լաբորատորիաներ ու արհեստանոցներ, արվեստի ու արհեստի ստուդիաներ, մարզասրահ, դահլիճ, ամֆիթատրոն, հանգստի եւ խաղի գոտիներ։ Ճարտարապետական նախագծում հաշվի են առնվել դպրոցաշինության արդի զարգացումները եւ համաշխարհային փորձառությունը։ Հանգույցը ունի երաստիճան համակարգ,
տարական, միջին և ավագ դպրոցներ։ Այսպիսով կփակվի այբ երաստիճան դպրոցի ամբողջ շղթան և կլինի ինքնաբավ տարական, միջին և ավագ դպրոցներ առանձին շենքային բարձրակարգ պայմաններով։ Այբ դպրոցում կրթությունը վճարովի է, բայց պետք է անպայման ընդունվել այդ դպրոց։ Ավագ դպրոցում գործում է կրթաթոշակային համակարգ։ Երեխան քնությունները տալիս է, եթե քնությունները հաջող է հանձնում, հավաքում է բավարար միավորներ, անցնում է հարցազրույցի փուլ։ Հարցազրույցի փուլն էլ եթե անցավ, նա արդեն ընդունված է դպրոց։ Ավագ դպրոցում արդեն ընդունվելուց հետո ծնողի վճարումնակությունը դեր չի խաղում, որպեսզի երեխան դուրս մնա դպրոցից, հա, ծնող վճարում է այնքան, ինչքան կարող է։ Մնացած մասը IP հիմնադրամը գտնում է այդ գումարները, որ երեխան մեր դպրոցում սովորի։ Առաջինից 9-րդ դասարանների համար կրթությունը վճարովի է, առայժմ չկա այնտեղ կրթաթոշակային համակարգ։ Պատճառները շատ խորքային են և տեխնիկական, դրա մասին կարելի է առանձին, երբ որ դպրոցի մասի մանրամասն խոսվի, ասվի։ Այո, քննություններով են դպրոց ընդունվելը և ստուգվում են ոչ միայն գիտելիքները, այլև ընդհանուր զարգացվածությունը, տեղեկացվածությունը։ Մենք փորձում ենք հասկանալ նաև երեխայի արժեհամակարգը, նրա մտածողությունը և իր սեփական ապագայի մասին պատկերացումները։ Այս ամենը հաշվի առնվում երեխային դպրոց ընդունվելու ընթացքում։ Առաջարկվող ժամանակակից բարձրակարգ ուսումը խթան է լավ սովորող աշակերտների համար, ավելի ինձգտելու ու ինքնազարգացման համար։ Այն առաջ գնալու հնարավորություն է, ուսման միջոցով այս աշխարհում իր տեղը գտնելու հնարավորություն։